Դեռ 2020 թվականի մարտի 3-ին Հայաստանի եւ Վրաստանի վարչապետների կողմից ստորագրվել էր հուշագիր քաղաքացիների տեղաշարժի դյուրացման մասին։ Երկու կողմերը հայտնել էին իրենց մտադրությունը նոր համաձայնագիր կնքելու վերաբերյալ։ Համաձայնագիրը նրա մասին էր, որ Հայաստանի եւ Վրաստանի քաղաքացիները այսուհետ սահմանը կկարողանան հատել նույնականացման քարտով, այսինքն միջազգային անձնագրի անհրաժեշտություն չի լինելու։ Սույն թվականի հուլիսի 1-ից ուժի մեջ մտավ երկու երկրների կողմից կնքված համաձայնագիրը։ Ստորագրվում է Հայաստանի Հանրապետության և Վրաստանի միջև երկու պետությունների քաղաքացիների համար փոխադարձ առանց մուտքի արտոնագրի ճամփորդելու մասին համաձայնագիր։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը և Վրաստանի վարչապետ Իրակ Ղալիբաշվիլին։ Այսօր հարցում անցկացրինք մեր շրջանի բնակիչների հետ, լսելու նրանց կարծիքը այս ամենի վերաբերյալ։ Օգուտը շատ լավ է, ճանապարհները բաց են առաջի հերթին։ Թեգուս կորրիշկով կետանք առաջ անպայման զագրան պասպորտներ, որ մենք անցնեինք սահմանը, բայց մի վերացական պասպորտով է, տարածված սովետի մեջ էր մեր կարմիր պասպորտներ, որ գուզեի կետանք, գուզես Կամչատկա գնա, գուզես Լատվիա-Լիտվա գնա, նույն բանն էր, հիմա աշխարհը փոխվավ։ Սաղ ճամփաները այնքան լավ որ հիմա ոնց որ բաց է ճանապարհները, կերտած կորոշկա վրացական ցուցակ կերտած, ես ես վերջ անցա գնացի սահմանը, զագրան պասպորտով անցա, շատ լավ բան է որ ճանապարհները բաց են, վրացական պասպորտ հաշվում գոր, նույնիսկ ոնց ասեմ, ճանապարհը ամենօրվա պես բաց են, ինչ քաղաքացին որ կորոշկան չունենա, դիգե սուտ կեղնի գեր, ինձ համար շատ լավ է, ամբողջ ժողովրդի համար լավ բան է։ Положительно и только положительно. Я приветствую этого, и народ обрадован об этих. Удачи. Я очень редко пересекаю. Ну, это для чужих очень хорошо. Для торговцев, для деловых людей. Очень полезно и хорошо. Վրաստանի քաղաքացիների համար մեծ առավելություն է Հայաստանի սահմանը հատել նույնականացման քարտով։ Չէ՞ որ անցած տարի միջազգային անձնագրի գինը կրկնակի աճեց, հասնելով մինչև 150 լարի։ Այժմ արտասահմանյան անձնագիր չունենալով շատ հեշտությամբ կարելի է մեկնել Հայաստան։ Սերյագե Միհարգե, լրատվական միջոցներով իմացել եմ, բայց ես անձամբ էլ չեմ գնացել, չեմ անցել, բայց դիք մեծ պլյուս է մեզի համար։ Որտեղ զագրան պասպորտ մարդկա ի վիճակի չէ ստանալու զագրան պասպորտ, որտեղ մեսի գին հանեցին ու զագրան պասպորտը, բայց այդ կորիչկան հոյակապ է, կորիչկավ կանցնի Հայաստան դարնակը, բայց ես մեր բան մեզ եմ տամոժին որ հանեն ավելի մեր ժողովրդին համար լավ գալի, կանցնե թե չէ, հա դիգի ինչ է, մեկ կալբաս եմ կերնաս բերի կամ մեր առաղ եմ կամ մի բելոկ եմ պապրոս, կու երգիրը կերտաս, ինչ-որ քեֆը կուզե, ինի կերնաս բերի, վապշե ծևի պտի ալլի, տամոզնին չէ, անպայման ամիսը մի բլոկ եմ, մարդը ամիսը մի բլոկ եմ պապիրոս նինչ է, հեջ պան է, ընդեղ է էժան է, ժողովրդը կերտար ընդեղից առն է, թող էստեղ է էժենց են են որ ծևի է, նու պլուս է, պլուս, շատ պլուս է, կորշկավ ամասնիլ է, հա, դիկ շատ լավ է մեր ժողովրդին համար, ես երկու ձեռքով զա եմ։ Եդիկը այդ հարցը մեր երկու իրեք ամիսը սոցցանցերում բետետ վիրգը, չիտեմ մի վեշնագալապես ճիշտ է, ճիշտ չէ, համեման դեպս ինչ ու գուզեք հաշվարեք ժողովրդին օգուտ է։ Օգուտ է մոմենտով, որ զագրան պասպորտի արդեն լսենք Հայաստան մարդիկ կան, վաբշե Ռուսաստան դուրս ելելու միտք չունին, բայց Հայաստան ինչ-որ բարեկամություն է տեղայի սորվինգը բան գեշտանքու կանգը, Եդ մոմենտով ասենք էլ զագրան չեն անել, լիշնի փող չեն իքի ծախսել, դի այդ իգի ամենագալխավոր երևությունը։ Երևություններ են մեկ նայեն իգոր, ասենք տը այդ ի բանը վեն որոնակը անձամբ ես կործել եմ քաղաքացիությունը սվերացական, դոր ամ տասը թիվ եղել եմ քաղաքացի։ Եմի կենության մոմենտն է, կենություն ինչը դասը, դիկ ուրեմն 65 տարեկան մարդը, 62 տարեկան մարդը, մի մեր 2-3 տարի է պարաբին վերացել ու երթամ քանություն դամ։ Դա հնարավոր բան չէ, ես հասակին այդ գաղափարը ուրծոր, ասենք պարաբին երթամ, բայց չի դեսա ասենք տոմսի պես տեբրոցի
վերքանությունը ինչ հարց կուտանու այդ կունի այդ շուրջը բարապես 100-ը թարց այդ 100-ը վերը գանգնի քեզ վերը հարց կուտան գեդը կա անհնար է դեռ խավարպես այդ է գսենք թե դա քարկերվին գդուր մեր դեպուտատը ներկայացնի որ աշ ծերություն ունի ասենք նա ախկելական միշտ այդ հողոք ներկան ոչ թե չագա Ehan yesas Varastan'da zemvelim, dordası tivine yegelim, bas çim gün arne. E ne oluyor dur ardonu tunne gune asvaz vucene ahasan ne eskarne, vuruş ardonu tun niye gelle gitsin, kuşman metodov diye diye gel kabul abi işte çesin de. Unis pensiyan garne eske gelesin ki parkasu ediga estas vavur sin de yer kalkarcan pensiya gelne sarne istiç. Vidnajicin svoyu vegamranı. Բնակիչները դրական են որակում Հայաստանի եւ Վրաստանի կառավարության համընդհանուր որոշումը, որի արդյունքում երկու բարեկամ երկրների քաղաքացիները կարող են սահմանը հատել ID անձնագրով։